Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրանտապանն է եւ մեր զրուցակիցն այսօր վերլուծաբան Արմեն Հովանեսյանը, բայց պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, որ այժմ մեզ հետ եք։ Արցախում շրջափակման երկրորդ ամիսն է սկսվել, 37-րդ օրն է եւ դադարեցվել է գազամատակարարումը։ Հովարային անջատումները նախկին ասում էին 2 ժամ է լինելու, հիմա 4 ժամ են դարձրել։ Սննդամթերքի կտրոնների մասին ասվում է ամսական 1 լիտր ձեթ, 1 կիլոգրամ կրուպեղեն, այսինքն ինչ է ստացվում, այ ամսական, որ ասում է, նշանակում է տևական շրջափակման են պատրաստվում եւ պատրաստում ժողովրդին։ Ձեր կարծիքով։ Եվ այո, պատրաստում են երկարատև, բայց կա նաեւ խնդիր։ Այս տվյալ պահին մենք ունենք այսքան մթերք։ Այնինչ որ ունենք, մուտքը սահմանափակ է կամ զրոյական է, ուրեմն մենք պետք է կարողանանք այնինչ որ ունենք, դա ընտանիքներ մեր լինում, ամսվա վերջում, չէ, բաշխենք մինչև աշխատավարձ կոպիտ ասած, և այդ գործընթացն է, որ կարողանան այն պաշարը, որ այս պահին ունեն, բաշխեն որքան հնարավոր ռացիոնալ։ Օրինակի համար երկարօրյաներն են, չէ, չեղարկվել մանկապարտեզները, որտեղ այդ երեխաներին պարտադիր պետք է կերակրել, իսկ սննդամթերքը վատնել նման բաների վրա չեն ուզում, և սահմանափակումները կարող են շատանալ, երբ որ արևմուտքը, ես շեշտեմ արևմուտքը, որովհետև դա առաջին անգամ ասել է հենց հումանիտար կատաստրոֆա բարեկապակցությունը կապված հետևանքների հետ, ու պետդեպարտամենտն է օգտագործել ԱՄՆ-ը, ինչի է շեշտը դնում, որ բերելու է ծանր հետևանքների հումանիտար, որովհետև այս սա հաշվարկելի է, աշխարհում բազմաթիվ այդպիսի օրինակներ են եղել, ասենք վերջինը երևի Սուդան, Հարավսլավիա եւ այլն, մարդիկ գիտեն, թե ան երբ որ լինում է բն գն դն ինչ կարող է լինել, եթե չընդհատվի դա, եւ այսօր Արցախի իշխանությունները փորձում են մենեջմենտով զբաղվել այն ռեսուրսների, որով իրենք որի տիրապետում են, եւ դա կարելի է հասկանալ։ Արցախում ներքին ճգնաժամ չկա, ասել է Արայք Հարությունյանը, բայց դուք ասում եք ներքին մենեջմենտի ընթացքում, մենք գիտենք այդ Ռուբեն Վարդանյանի ամբողջ կիրակի, երևի թե դուք էլ ինչպես բոլորը, մենք սպասում էինք հասկանանք ինչով է հանգուցալուցվելու այդ Ռուբեն Վարդանյանի հարցը, եւ ընդհանրապես ինչ է կատարվում Արցախում, դա բոլորիս է անհանգստացնում։ Նայեք, մի քիչ տարօրինակ է թվում առաջի հայացքից, եւ Ռուբեն Վարդանյանը սերտ կապեր ունեցող Ռուսաստանի հետ, Ռուսաստանից եկած եւ ռուսական կապիտալի եւ Կրեմլի հետ անձնական կապեր ունեցող անձնավորություն, Արցախի քաղաքական եւ ռազմական ղեկավարության ռուսամետության չափը սահմանչի չկա, թվում է, թե նույն դաշտում են աշխատում, բայց այստեղ կա մի խնդիր, որ արցախցիների մոտ կա այսպեսի զգացում, յուրային օտար, շատ ընդգծված, պարոն Վարդանյանը ընկալվում է որպես օտար, որը ուզում է կարգեր մտցնել, որոնք այնքան էլ իրենց համար ընդունելի չեն, իսկ Ռուբեն Վարդանյանը հանդես է գալիս փոքր Արցախին միջազգային մակարդակի մենեջմենտի այսպես կարգախոսներով, իմ տվյալներով նույնիսկ պլաններ կար այս օրերին ձևավորել պայմանական dream team, այսինքն երազանքի կառավարություն, որտեղ պետք է հայտնի մարդիկ, որոնք ունեն կապեր ամբողջ աշխարհում, եւ ինչ որ անում ունեն տարբեր ոլորտներում եւ այլն, զբաղեցնեին պաշտոններ եւ այլն, դա իր տիպիկ PR պատկերացումներն են, որ հայտնի է, ասենք բավական տեղ-տեղ հաջող, օրինակ Ավրորայի դեպքում եւ այլն մրցանակաբաշխության, ինչը Արցախում բնական ոչի է հանդիպում մերժման, որովհետեւ այդ մարդիկ քո համար են dream team, մեր կառավարիչները պետք է լինեն, չէ՞, իրենց մեր կյանքը կախված է լինելու փաստորեն օտար մարդկանցից, եւ այս խնդիրը ավելի կարելի է ընկալել ոչ թե քաղաքական տեսլականի տարբերությունների տեսակետից առաջին հերթին, այլ պարզապես մի խումբ մարդիկ շահերը բախվել են մեկ այլ խումբ մարդկանց հետ նույն ռեսուրսը տիրապետելու համար, կարծես թե ինչ որ կոմպրոմիսի են եկել, որտեղ Ռուբեն Վարդանյանը սահմանափակում է իր հավակնությունները ինչ որ չափով, իհարկե չեմ հավատում, որ դա 100%-ով է, իսկ իրեն այդտեղ հանդուրժում են, նա դարբերապես կարելի է այս կիրակի օրվանից այդպիսի եզրակացություն անել, միջով տեսնենք ինչ կլինի։ Եղավ ինֆորմացիա, որ նույն Արայք Հարությունյանը, այսինքն Արցախի ղեկավարությունը, Ադրբեջանը եւ Վոլկովը
զրուցել են տեղյակիք այդ մասին։ Այո, ասում են արցախցիները դրա մասին կարևորը տեղյակ են։ Իրենք են թաքցնել անհնար է Արցախում որևէ բան, գրեթե անհնար է թաքցնել։ Այո, դա այդպես է, արցախցիները, ամենայն դեպս ես լսել եմ արձագանք, որ զիջում չեն արել, զիջումը դա կապված է Ադրբեջանի ուղակի մուտքը Արցախ, սկզբից վերահսկողական ֆունկցիան գործառույթներով, հետո վարչական գործառույթներով, կներեք, վերահսկողական դիտորդական, հետո վարչական գործառույթներով, իսկ հետո ուղակի որպես իշխանություն։ Եվ արցախցիները ասում են, որ զիջում չեն արել, ես տեղյակ չեմ, չեմ կարող գնական գնահատական տալ։ Եկեք փաստը միայն նայենք, իհարկե մենք չգիտենք ինչ են խոսում։ Դե ասում են, չէ՞, որ ուղղակի պետք է խոսեն Արցախի եւ Ադրբեջանի, իրենք փորձում են, եւ որքան բոլորս գիտենք, Վիտալի Բալասանյանը, որը հեռացվեց պաշտոնից, հենց պատասխանատու էր, անձնական պատասխանատու էր այդպիսի կոնտակտների համար։ Եվ իր հեռացումը նույնիսկ կապում են Ադրբեջանի դժգոհության հետ։ Ես մի քիչ զգուշությամբ եմ դա ասում, որովհետև դա կնշանակեր պարոն Բալասանյանի վարկանիշի բարձացում, որ ես ուզում ասել, այնա զիջող չէր, հայկական դիրքերից էր խոսում, բան այդպես շատ հեշտ կլինի այդպեսի հետևություններ անել, ես այդպեսի հետևություններ չեմ անում, դա կարող է լինել օրինակ անձնական հավակնոտության արդյունք, անձնական, այսպես ասենք, տնտեսական պահանջներ դնելու եւ այլն, ինչը բնորոշ է, անկեղծ ասած, ամբողջ այդ տեղական էլիտային շատ բնորոշ է ոչ միայն Բալասանյանին, իրենց ընկալումը իշխանության եւ այլն շատ ավելի ռեալ է եւ շատ ավելի կապված է շահերի հետ։ Բարի, մենք ֆիքսեցինք, որ արդեն երկրորդ ամիսն է գնում, եկեք տեսնենք միջազգային արձագանքը, եթե այնտեղ բնակչությունը գոնե պատրաստում են այդ մեկ ամիս եւս ձեթ եւ այլն անվան տակ, ինչպես մենք նշեցինք, եկեք տեսնենք միջազգային արձագանք ինչ ունենք այս մարդու իրավունքների եվրոպական դատարանի հետ կապված հարցը, ինչպես դուք հասկացաք, ինչ դուք հասկացաք, ինչ է տեղի ունեցել։ Հայաստանը դիմել է Եվրոպա մարդու իրավունքների եվրոպական դատարան, անպայման պետք է պարզաբանենք, որովհետև մեր քաղաքացիները դա կապում են Եվրամիության հետ։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը գործում է եվրոպական Եվրոպայի խորհրդին կից։ Եվրամիության հետ ուղղակի կազմակերպչական որևէ կապ չունի։ Սա շատ կարևոր է, ինչու՞, որովհետև մենք Եվրոպական միության անդամ չենք, Ադրբեջանը անդամ չի։ Ասենք, ինչպես դու կարող ես դիմել ինչ-որ մի դատարանի, որ ոչ նա իրավասություն ընդունում, ոչ դու ես իրավասությունը։ Մենք երկուս էլ Եվրոպայի խորհրդի անդամ ենք, օրինակ Ռուսաստանին հեռացրել են, բայց մենք եւ Ադրբեջանը այդ ընդհանուր մարմնի մեջ ենք եւ ստատուս կա, ստատուտ կա այդ դատարանի, եւ երկուսը էլ ճանաչել ենք այդ դատարանի իրավասությունը, եւ երկուսը էլ ճանաչել ենք, որ պարտավոր ենք կատարել դրա որոշումները։ Հայաստանը դիմել է եւ ստացել է դրական պատասխան։ Մեծ հավանականությամբ, որպեսի երկարացնել այդ գործընթացը, ադրբեջանցիները իրենք են նաեւ հայտով դիմել, հայցով կներեք, որ կարելի ասել, որ հայերն են մեղավոր այդ բլոկադայում։ Մենք օրինակ հիվանդներինք թողենք, դա իրենք չեն թողում, որ հիվանդները ասեն, այդ տիպի ինչ-որ մի բան, հայրը ապահով են, ինչ-որ տենց, հա, այսպես մի բան, իրենք են մեղավոր, մենք բացարձակ բլոկադա իրենց չենք ենթարկել, իրենք իրենց են ենթարկել բացարձակ բլոկադայի իմաստը, իհարկե ձևակերպված այլ ձևով։ Դատարանը որոշել է, որ նախորդ որոշումը ուժի մեջ է եւ պարտադիր է, իսկ այս հայցը մերժել է, որովհետեւ այն անհիմն է։ Շատ քիչ է պատահում, որ ընդհանրապես մերժվում է, ոչ կոմպրոմիս չկա, ընդհանրապես մերժվել է։ Եվ ավելին, Եվրոպական դատարանը դա անկալել է այդ փորձը, որպես նախորդ դատարանի որոշումը, դատական որոշումը չկատարելու հնարքը, ինչ այդպես էլ կա, եւ դիմել է համապատասխան Եվրոպայի խորհրդի մարմիններին, որպեսի քննարկեն Ադրբեջանի պահվածքը, այնտեղ ընդհանուր միջև սանկցիաներ են Եվրոպայի խորհրդից սամանապ սարեցվում է, Ռուսաստանի քանի անգամ սարեցրել են 14 թվականից հետո, հետո կարող են դուրս հանել եւ այլն եւ այլն։ Հաշվի առնելով, որ Եվրոպայի խորհրդի անդամների իհարկե կազմակերպչական կապի շեշտեցի չկա, բայց Եվրամիության բոլոր երկրները նաև Եվրոպայի խորհրդի անդամ են, ապա դա նաև ազդելու է ազգային կառավարությունների վրա, եւ դա նաև ազդելու է Եվրամիության մակարդակով ռեակցիայի վրա, իհարկե մեզ համար կարող է շատ դրական
ունենալ հետևանքներ։ Որն է մեր համար ամենադրական հետևանքը, որպեսի Ադրբեջանի գազի և նավթի վաճարկի թեկուս սիմվոլիկ, թեկուս թեթև սահմանափակումներ դրվեն, որովհետև օրինակ մենք գիտենք, որ Իտալիան, այսպես մի եվրամիության երկիր, շատ խոշոր գնորդ է ադրբեջանական գազի։ Մենք գիտենք, որ Սերբիան, որը եվրամիության անդամ չէ, բայց Եվրոպայի խորհրդի անդամ է, շատ խոշոր գնորդ է ադրբեջանական գազի և նավթի։ Եվ այդպիսի սահմանափակումները ինձ թվում է ամենաարագը կհասնեն այսպես մտավոր կենտրոններին Ալիևի, որովհետև դա հենց այն է, ինչ առաջին հերթին իրեն հետաքրքրում է, որ այս խաղերը շարունակել չի կարելի։ Իմ կարծիքով դա կարող է բերել հետևանքներ։ Բայց եկեք կամ պայման ընդգծենք, որ այդ մարդու իրավունքների եվրոպական դատարանի այդ ծանոցումը չէր վերաբերում անհապաղ բացել Լաչինի միջանցքը, այլ վերաբերում էր, պարզապես ընդգծենք դա, վերաբերում էր բուժման կարիք ունեցող, նայեք ինչն է խնդիրը, քանի որ Ադրբեջանի պետությունը, սա նաև երևի Հայաստանի թերացումն է, չի դիտարկվում որպես փակող, քաղաքական մակարդակով դիտարկում է աշխարի բոլոր գրեթե հայտարարություններում, բոլոր մակարդակներում, եւ նույնիսկ անվտանգության խորհրդի ճառերից կարող եք դա լսել, պարլամենտների մակարդակով, քաղաքական գործիչների, գործադիր իշխանության, մամուլի, հստակ ասվում է, թե ով է հեղինակը այս ամենի, այսինքն աշխարհի խաբել անհնար է, բայց օրենքը դատարանը դա մի քիչ տարակերության վրա հիմնված բան է, հատկապես արամտյան պատկերացումներով։ Այսինքն, եթե դու չես մեղադրում փաստի մեջ, եւ կարելի է նաեւ ենթադրել, որ իսկապես ինչ-որ էկոլոգներ, քաղաքացիական ակտիվիստներ իբր եկել են եւ փակել են, ապա քո հայցը մասնակի է, քո մասնակի հայցին, ես ասեմ, այո։ Այլ կերպ ասած, հայցի բովանդակությունից է ելնում այն, թե ինչ են իրան։ Այսինքն Ադրբեջան պետությունը չի մեղադրվել հենց փաստի մեջ, որ փակել են ճանապարհը, այն ինչ որ մեղադրվել է, իրենք ասել են, այո, դուք ճիշտ եք, դուք ճիշտ եք, Ադրբեջանը սխալ է, կա դատական որոշում։ Բարի, շարունակենք այս թեման, եկեք տեսնենք ինչ էլ նորություն ունենք, որը երևի թե դրական կարելի է գնահատել, դուք կասեք, դուք գնահատեք, ես փաստը ֆիքսեմ, Եվրամիությունը մտադիր է Հայաստան ուղարկել նոր միջազգային դիտորդական առաքելություն, առնվազն 2 տարով, մոտ 200 եվրոպացի մասնագետեն ուղարկելու Հայաստան։ Ճիշտն ասած, առաջին անգամ, որ ընթերցեցին, ասին ամսի 20-ից ոնց որ թե սկսելու են, բայց հիմա մեկ այլ ինֆորմացիայի մեջ կար, որ մեկ ամիս հետո, եկեք փորձենք հասկանանք ինչ ելնելու 20-ին, ինչ ելնելու մեկ ամիս հետո։ Նախ դեռ բոլոր ատյաններով չի անցել։ Եվրամիությունը բավական բյուրոկրատական է եւ դա հատուկ է նաեւ արված, որպեսզի բալանսը տարբեր պետությունների միջև անխոյն որոշումներ չընդունվեն։ Հետո դա գիտեք, որ արամեցյան մարդիկ, իրենք լուման հաշվող մարդիկ են, կոպեկը հաշվող մարդիկ են, եւ այդ ամեն ինչը ծախսերի, մեծ ծախսերի հետ է, այդ Եվրամիությունը իր վրա է վերցնում, Հայաստանի Հանրապետությունը ոչ մի կոպեկ չի վճարել։ 200 հոգի քիչ։ Այսինքն պետք է եվրոպական բյուջեյում լինի հատուկ, ինչպես Վրաստանի դեպքում, որպեսզի լավ հասկանաք, տեսնեք ինչ է կատարում Վրաստանը 2008 թվականին, երբ ռուս վրացական պատերազմը եղավ, ֆրանսիական միջնորդությամբ դադարվեց, եկավ այդ խումբը մոտ 200 հոգի հենց, իրենք ունեն տեղակայման տեղեր, իրենք ստանում են բյուջե տարեկան, լավ վարձատրվում են Եվրամիության կողմից, Վրաստանը որևէ ծախս հետ կապ չունի, եւ իրենք ֆունկցիա են, եւ հետաքրքիր է, որ այդ պայից ոչ մի ռազմական գործողություն չի եղել 2008 թվականից մինչ այսօր, 14 տարի, ինչ-ինչ, բայց խաղաղություն է, սա շատ կարևոր նշել։ Մեզ, քանի որ պետք է շտապ այդ լուծում տալի, հիշում եք Պրահայում, եւ Ադրբեջանը կտրականապես դեմ էր, եւ Ալիևը դիմադրում էր բավական երկար, եւ հետո ինքը եկել է եւ իր ժողովրդին, մամուլին պատմել է, թե որքան հերոսաբար ինքը դիմադրում էր, վերջը Ադրբեջանը համաձայնվում է, որ միայն մի կողմից, Հայաստանի կողմից լինի ժամանակավոր 2 ամսով։ Արեմուտքը կարծում էր, երկու խնդիր կա, մեկը, որ բյուջեի մեջ նախատեսված չի, որտեղ Եվրամիություն ինչպես պետություն, ասենք, չնայած դա վերպետական կառույցը, ունի բյուջե, եւ իրենք չեն կարող ինչ որ մի ծախսից ավել մինչև բյուջեի ընդունում, մեկ, եւ երկրորդ, իրենք իսկապես անկեղծ մտածում են, որ կարող է լինել հաշտության պայմանագիր 2023 թվական, 22 թվականի վերջում, հա, մինչև դեկտեմբեր, ինչ որ մի բան պետք է լիներ, եւ 40 հոգի վրացական այդ 200 հոգուց, ասենք Վրաստանի բյուջեյով, Վրաստանի Եվրոպայի բյուջեն, Վրաստանի իրենց աշխատակազմից,
iarcă dar naiv lava, urmăng portarul ăd, vorte Vrăstanul ăd funcția catalmen. Gal yekan Hayastan gortsogvețin. Եվ ստացվեց, որ երկու ամիս անցավ, իրենք պետք է արդեն վերադառնան. Հիմա պաստորը խոսքը գնում է իրավահավասար և իրավազոր վրացական պատվիրակությանը, այսպես ասենք, մոնիտորինգային խմբին մի խումբ ստեղծել Հայաստանում. Ինչի անհրաժեշտության մասին, օրինակ ես խոսել եմ անցյալ տարի, որ դա բացարձակ անհրաժեշտություն է, որտեվ առանց դրա մեզ շատ դժվար կլինի. Եվ մեր խնդիրը ոչ միայն այն է, իհարկե, դիտենք, չեն մեր համտեղը կռվելու կամ մեզ պաշտպանելու. Հստակ պետք է ագրեսորը ֆիքսվի։ Եվ ավելի օբյեկտիվ ուշ չբարձրացնելով իրենց իհարկե ազնվությունը, կարողությունները, քան Եվրամիությունն է, այս պահին դժվար է ճարել։ Հնարավոր օբյեկտիվ ուշ։ Ասում եք ագրեսորը ճշտվի, մենք չենք լսել, բայց մենք չգիտենք նաև ինչ եզրակացությամբ են այս երկու ամսվա մեր դիտորդական խումբը ներկայացել, որից հետո մտադրություն կա երկու տարով, այսինքն կարելի է համարել, որ այո, ես կարծում որ դրա կարիքը կա։ Իրենք առաջին հերթին պետք է պատկան մարմիններին, որպեսզի նրանք էլ դիմեն համապատասխան մարմիններին բյուջե ստանալու համար, տային հիմնավորում։ Միանշանակ է, որ եթե հիմնավորման մեջ գրված լիներ, որ մենք այնտեղ անելիք չունենք, ինչ պիտի անենք, այսպեսի թեմա չէր ծրվում։ Բարի, ինչը կարող է խանգարել, եկեք ենթադրենք, իհարկե ենթադրությունը վատ բառ է, Ադրբեջան և Իրան, եկեք դիտարկենք, Ռուսաստանը կարող ենք եւ հետո Ռուսաստանը դիտարկենք։ Ադրբեջանի, նույնիսկ հիմա Ադրբեջանի մասին չենք խոսում, բնականաբար Ադրբեջան պետությունը պետք չի կապել ամբողջովին որոշակի ռեժիմի հետ, որտեղ մենք Ադրբեջանի նախորդ ռեժիմի հետ ենք խնդիրներ ունեցել, հաջորդի հետ էլ կունենանք։ Դրանք մի օրում լուծվելու խնդիրներ չեն եւ կարող են 100 տարի տևել, դա խնդիրը դա չի։ Բայց կոնկրետ կա Ալիևի ռեժիմի վերապրելու հարց։ Ալիևը գտնում է, որ 20 թվականին ինքը հասավ պատմական Ադրբեջան, երևի հաշվի առնելով ադրբեջանցի ժողովրդի ոչ շատ հեռավոր և ոչ շատ հետաքրքիր պատմությունը, իսկապես դա այդպես է, մեծագույն հաղթանակին իրենց պատմության մեջ, մեծագույն, բայց չի կարողանում դա տարբեր սադրանքների, դավադրությունների և արևմուտքի, չգիտեմ և այլն, չի կարողանում այն իրականացնել, և իրեն պետք է լեգիտիմացնել արևմուտքի աչքին, այնքանով, որքանով նա կարողանա առավելագույնը պոկել այդ հաղթանակի դիմաց։ Առաջինը գազունավտն է, բոլորը դրանց խոսում են, նույնիսկ անդրադառնալ այդքան կարևոր չէ, և երկրորդը իրենք գտել են, դա հակաիրանականությունն է, որովհետև հակահայկականությունը աշխարհին ծախելը, դա ծիծաղել է աշխարհի որ երկիրն է, ասենք, շագրգռված, որ Հայաստանի մի բան լինի, որ մի բան էլ տեղը ինչ-որ բան ստանալ, ուրեմն իրեն կարող է հակաիրանականությունը իր պատկերացումով իրեն հնարավորություն կտա նույնիսկ բարձրանալ այս կարգավիճակից, ոչ թե լինել բռնապետական երկիր, որը բոլոր չափորոշիչներով բռնապետություն է, կաշառակեր, մարդասպան եւ այլ, ինչ որ ասում եմ, մամուլ արեմտյան, դա ասենք ես բնականաբար շատ ավելին եմ իր մասի մտածում, բայց այն ինչ որ մամուլը ասում է, ահա, ուրեմն նայեք, դուք ունեք ճշնամի դեմը Սիրանի, եւ ես կարող եմ իմ տարածքը, իմ զորքը, պաստոր, իմ հայրենակիցների կյանքը նույնիսկ զոհելով աջակցել ձեզ, մասնավորապես Իսրայելին, շահառուն հիմնական է տեյոզում, առաջնային շահառուն, ոչ միակ, այո, դա Իսրայելն է։ Հիմա Իսրայելում կատարվեց մեր տեսակետից ոչ այնքան լավ բան։ Ընդհանրապես դեռ 20 թվականին ես բազմիցս ասել եմ, որ այդ ամբողջ շղթան ղեկավարների, որոնք այս կամ այն չափով, եթե ոչ մասնակից են, ապա գոնե իրենց թողտվությամբ եղավ 20 թվականը, պիտի հեռանան, որպեսզի մենք կարողանանք շունչ քաշել արտաքին քաղաքականության ոլորտում։ Դեռ ոնց որ նոր ալիքներ կան։ Տրամպը գնաց։ Բավականին լուրջ ալիքներ են բարձրանում։ Տրամպը գնաց։ Ջոնսոնը չկա։ Նետանյահուն գնաց այն ժամանակ, դա շատ կարևոր էր եւ դա հարկավոր էր, որտեղ հիմնական շահառուներից մեկը։ Անգելա Մերկելը գնաց, մնում էին Պուտինը, բնականաբար Էրդողանը եւ Ալիևը։ Եվ այստեղ եղավ, ինչպես դա լինում է, քաղաքականության մեջ ամեն ինչ հնարավոր է, Իսրայելի ժողովուրդը եղան ընտրություններ,
հատուկ ընտրություններ եղավ եւ Նետանյահուն բավական համոզիչ աչք կուսակցությունների դաշինքը եւ հաղթանակ տարավ եւ Նետանյահուն վերադարձավ։ Նետանյահուն երբ որ վերադարձավ, նախորդ կառավարությունը բաց այդ կերպով իրեն ասաց, որ մենք էլ կարող ենք խփել Իրանին ցանկացած պայմ։ Մենք դրան որպես պետություն պատրաստ էինք, այնպես չի որ մենք պացիֆիստներ ենք կամ, բայց քանի որ Միացյալ Նահանգները եւ Իրանը բանակցությունների մեջ են, այսպես կոչված միջուկային գործարքը խմորվում է եւ այսօր պատրաստվում է, ապա խնդրում ենք լինել խոհեմ եւ չփորձել խանգարել այդ գործարքին, որտեղ դա նշանակում է Ամերիկային ջղայնացնել եւ հանել հունից Բայդենին մասնավորապես եւ գոնե տեսնել ինչ կլինի գործարքին։ Այ եթե Իրանը մերժի այդ գործարքը 100%։ Մեր ձեռքեր ազատ կլին, բայց ինչ անում Նետանյահուն։ Փաստորեն խրախուսելով Ադրբեջանի հակաիրանական հիստերիան։ Զինում է Ադրբեջանին։ Ադրբեջանում Իսրայելի դեսպանը, որը քրիստոնյա է, շատ քիչ դիվանագետներ կան իսրայելական քրիստոնյա եւ նույնիսկ ասում են, որ հայկական նաեւ արմատներ ունի։ Ուլտրա ադրբեջանամետ եւ հակահայկական ծայրահեղ հայտարարություններ է անում։ Այսինքն Իսրայելը խրախուսում է Ալիևի այդ պահվածքը, որ ես էստեղ եմ, եւ եթե դուք որոշեք հարվածել Իրանին, իմացեք, որ դուք ունեք հավատարիմ դաշնակից, որը էստեղից ընդհուպ մինչեւ ուղակի կմասնակցի այդ պատերազմին։ Սա Ալիևի վերջին ավանտյուրան է լինելու, եթե լինի։ Ես չեմ, իհարկե, մեր համար դա կարող է ծանր հետևանքներ ունենալ, ես միշտ, բայց պետք է հասկանալ, որ դա իր կյանքի, ես համոզված եմ, ոչ միայն քաղաքական կյանքի, այլ կյանքի վերջին խոշոր արկածախնդրությունը կլինի, որովհետև հա, լավ ասենք, Իրանը պարտվեց, բայց ինչքան էլ չլինի Իրանը, այնքան կլինի, որ Ադրբեջանը անդառնալի կորուստներ կրի, մարդկային, տնտեսական եւ այլն։ Այնպես որ այստեղ շատ պետք է զգուշ լինել Հայաստանը, հաշվի առնելով, որ կապիտալ է դարձնում Ալիևը հակաիրանականությունը, որը փորձում է աշխարհին ծախել։ Վերադառնանք ուրեմն նորից էդիտորների թեման, մենք դիտարկեցինք Ալիևի պոզիցիան եւ դիրքորոշումը եւ հիմա եկեք Իրանին տեսնենք։ Հետո նոր Ռուսաստան, որտեղ առանց Ռուսաստանի այնուամենայնիվ այդ երանգյունին, որ դուք ասիք Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան, այստեղ էլ Ռուսաստան ոտք կա երևի թե, կա հենարան։ Ռուսաստանը պահելու է չեզոքություն այդ պատերազմ, ես համոզված եմ, բայց ավելի շատ հնարավոր է նույնիսկ թուրքամետ չեզոքություն, այդպեսի կա չեզոքության ձև, չէ՞, բարյացակամ չեզոքության ձև կա, ավելի թուրքամետ, քան իրանամետ, որովհետև ռուս-թուրքական դաշինքը այնքան հեռուն է արդեն գնացել Պուտինի համար, այդ հաշվարկները ռազմավարական իբր այնքան արդեն հեռահար են, որ ինչ որ մի Իրանի պատճառով դրա, այսինքն մենք ճիշտ է, չեմ ուզում այդպես հստակ ֆիքսենք, բայց չորրորդ ոտք կարող ենք դիտարկել Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան եւ Ռուսաստան։ Դե, հա, Պակիստանը, ինչպես ասում են, Պակիստանը ուղակի փորձ մասնակցել։ Հա։ Ահա, հիմա տեսնենք Իրանը, նորից վերադառնանք Իրանին, էլի դիտորդական թեմայից դուրս բերենք դա։ Այնուամենայնիվ Իրանը մեզ, ոչ թե մեզ, այլ մի քանի անգամ ասել է, որ տարածաշրջան, տարսահմանյան խաղապահներ չի ուզենա տեսնել, ցանկալի չէ իրեն համար։ Մենք խոսում ենք այն մասին, թե ինչը կարող է խափանել այդ առաքելության տեղակայումը Հայաստանում։ Ուրեմն մոնիտորինգային խումբը դա դեռ խաղապահներ չեն, հատուկ ընդգծվում է, որ նրանք զենք չեն կերել ու նույնիսկ չեն ունենալու, մաքուր քաղաքացիական բան է, ես եմ, իմ հայացքն է եւ ուցե կուցե լուսանկարը 200 հոգի, որովհետեւ իրենք, օհո, շատ կարեւոր է, ոչ թե սրացման միայն վայրերում են իրենց առաքելությունը կատարելու, այլ ողջ Հայաստանի տարածքով, այսինքն իրենք հետեւելու են ամբողջ Հայաստանում, նաեւ Սյունիքում, բոլոր տեղերում խաղաղության ռեժիմի պահպանման եւ այլն եւ այլն, սա շատ կարեւոր է։ Բարի, հիմա ամբողջ տարածքում ծրված են իրենք եւ Իրանի դիրքորոշում, եկեք փորձենք հասկանալ։ Դայեք, Իրանը դա չի կարող ողջունել, որովհետեւ Իրանը, Թուրքիան եւ Ռուսաստանը մի կետ կա, որում ցավոք համամիտ են։ Որպես տեղական դերություններ իրենք գտնում են, որ որևէ օտարուժի մուտքը ձեռնտու չէ, վտանգավոր է, վտանգավոր է, բայց Իրանի դեպքում նա հասկանալով Հայաստանի խնդիրները,
Նա առաջարկում է Ռուսաստանի օբյեկտիվ թուլացումը, իսկ Ռուսաստանի օբյեկտիվ թուլացումը չեն ընկալում միայն ոմանք Հայաստանում, աշխարհում դա որպես փաստ է դիտարկվում եւ դրանից ելնելով մարդիկ քաղաքականություն են կազմակերպում, մշակում, փորձում իրագործել։ Իրանը ասում է, ախպեր, թուլանում է Ռուսաստանը, ես այդ նիշան ինձնով կզբաղեցնեմ, կլինի Իրան Ռուսաստան, Ռուսաստանը չեք ձեր կապերը շրջում, մնում է, նաև ես է, և դա լուրջ է, Իրան է, տեսեք, ես հնարավորություններ ունեմ եւ այլն։ Դա Իրանի առաջարկն է փաստորեն, միայն պետք չի դրսից ուշ։ Ռուսաստանը շատ հստակ է արտահայտվել, և դա իրենց ռազմական դոկտրինում կա։ Եվ ամբողջ այս պատերազմի ողբերգությունը և Լավրովյան պլան, Կազանյան, դա չթողել, որ ԵվրաԵԱՀԿ Մինսկի խմբի որոշումները կապված խաղապաների հետ իրականացվեն։ Իրենք նույնիսկ Լավրովյան պլանում գրեթե ամբողջությամբ, որոշ իհարկե ոչ մեծ ձեռնտու ներբություններով, կրկնեցին մադրիդյան սկզբունքները, փորձեց թե մեկը մեկին է, բայց իմաստը ո՞րն էր հանդես գալ ինքնուրույն առաջարկով եւ առանձնանալ, որպեսզի հենց գալիս է խաղապաների պահը, ռուսական զորքի մուտքով կանխել խաղապաների մուտքը։ Սակայն ինձ թվում է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը չունի այլ ելք, քան համակերպվել, որ Վրաստանը ուղակի անցնելու է Ամերիկայի Միացյալ Նահանգների, չասեմ կառավարման, ինքնիշխան երկիր է, մեր հարևան է։ Դա ասենք հսկողություն տակ։ Շատ ավելի խիստ կան այսօրը, ընդհուպ մինչև ռազմական ներկայության։ Եվ Հայաստանը մեծ հավանականությամբ էլի գնալու է դեպի արևմուտք և իր այսպես քաղաքական տնտեսական կյանքը կապելու է արևմտյան արժեքների արևմուտքի հետ։ Իրենք կարող են դա չհավանել, դեմ լինել, բայց երբեք Հայաստանի Հանրապետության հետ դրա պատճառով չեն դժտամանալու, որտեղ մենք ունենք ֆունդամենտալ ընդհանուր շահեր, ինչպես նաև հակասող շահեր, ես պետք չի իդեալականացնել։ Եվ օրինակ Սյունիքի հարցում եւ այլն շատ հարցերում եւ Հայաստանի Հանրապետության պետության գոյության հարցում մենք դաշնակիցներ ենք։ Հիմա եկեք մյուս կողմից նայենք, մենք նկարագրեցինք այդ 4 ոտքը, որ ասացինք, եւ ասացինք, որ դա կարող է հակաիրանական դիտարկվել, Իրանը դա հրաշալի հասկանում է, դա միայն մենք չենք հասկանում, եւ նա կարող է իհարկե դժգոհություն հայտնել, բայց հասկանալ, որ այդ դիտորդական առաքելությունը երաշխիք է նաեւ իրեն համար։ Այո, իհարկե, պատկերացեք պատերազմի դեպքում, Աստված հեռու պահի, Իրանի ժողովրդին այդ պատերազմից, դուք պատկերացրեք Ադրբեջանը փորձի Հայաստանի տարածքը որպես պլացդարմ օգտագործի հարձակման համար։ Շատ ավելի հարմար է, որպեսզի Հայաստանը լինի պաշտպանված։ Այսինքն Իրանը կարող է հայտարարել, որ այո, ես դեմ եմ քաղաքական հայտարարություն, գործողություն դրան հանդիմանալու այդ առաքելության։ Նա չի անելու։ Հիմա եկեք դիտարկենք Միացյալ Նահանգների դիրքորոշումը այդ պատմության մեջ։ Երևի թե Եվրամիության այդ որոշումը անկախ չէ Միացյալ Նահանգների հետ համաձայնեցվածություն կա։ Ամենայն դեպս Ֆրանսիան հստակ է, որ իր արտաքին քաղաքականությունը հարավային Կովկասում, իրենք կարող են տարբեր հարցերում ունենալ տարբեր մոտեցումներ, համաձայնեցնում է Միացյալ Նահանգների հետ։ Իրենց դերակատարությունները տարբեր են, բայց համաձայնեցված են։ Ամերիկայի Միացյալ Նահանգները դա նույնպես ռազմավարության մակարդակով ընդունված բան է եւ իրենց ֆունդամենտալ ռազմավարությունն է, պատկերացնում է, որ Ռուսաստանի թուլացումից հետո, որը ոչ թե սարերի հետևում է, այլ այս տարին համարվելու է բեկումնային, շրջադարձային, իրենք հարավային Կովկասը ամբողջությամբ իրենց գերագույն վերահսկողության ներքո են վերցնելու։ Դա ինչու եմ ասում գերագույն, որովհետև Ադրբեջանի եւ Հայաստանի դեպքում դա այդքան ուղղակի չի լինելու, այլ լինելու են այլ պարտներներ։ Ադրբեջանի դեպքում մեծ հավանականությամբ դա Մեծ Բրիտանիան է եւ Թուրքիան, պարզ է։ Հայաստանի դեպքում դա մեծ հավանականությամբ Ֆրանսիան է եւ հնարավոր է Հունաստանը իր հնարավորությունների սահմանում իհարկե։ Իսկ Վրաստանը ուղղակի
Bana, vrațneri mod de ceacatagire, te bane cam tiful bane, ce namestnicistă Kafkaza, mai la caca tifli sumer, bani, inacmiști. Inacmiști, ca să reacă mai la caca, neri uhaki recavarman nercoen, inac spart, parte, tarțum, berme miști. Ha, ef, America e mețar na agnere, parza pes, cen uzum voreve, hatu gurțo uțiunerov, dar agațnel. Որովհետև իրենք շատ լավ հաշվարկել են, որ իրենք մի նպատակայցեր ունեն, դա Պուտինյան բանակի ջարջախումն է, դա Ռուսաստանի խաղաղության արևմուտքի տեսակետից խաղաղության բերելն է, ապագա ապամիջուկայնացմամբ, և հնարավոր է Միացյալ Ազգերի կազմակերպությունում վետոյի իրավունքի զրկումով կամ սահմանափակմամբ. Սահմանափակումը կարող է լինել այն ձևով, որ online-ի անդամների քանակը 5-ը դառնա 8 կամ 9-ը։ Հնդկաստանը, օրինակ, համար 1 հավաքնորդն է։ 1 միլիարդ 200 միլիոն, եթե չեմ սխալվում, բնակիչ ունեցող երկիրը ինչու՞ չպետք է վետո իրավունք ունենա օրինակի համար։ Եվ այդ տեսակետից իմչալուս դա հնարավորություն կտար Հնդկաստանին լեգալացնել միջուկային զենքը, այսօր ինքը ունի, բայց դրա մասին չի խոսում, դառնալով անվտանգության խորհրդի մշտական անդամ, պարզապես կհայտարեն, որ մենք ունենք միջուկային զենք եւ թեման կփակվի։ Ուզում եմ ասեմ, այդպիսի պլաններ ունի Միացյալ Նահանգները։ Եվ հատուկ ինչ որ գործողություններ անել հարավային Կովկասում կամ ինչ-որ ցրել իրենց ուժերը եւ այլն, իրենք դրա կարիքը չեն տեսնում։ Բայց Ալիևը կարող է բզբզել, որպեսզի ժամ առաջ մենք հենց կքննարկենք այս հարցը։ Գուցե հենց այդ հարցից սկսենք, հետո վերադառնանք Ալիևին, թե ինչպես է նա բզբզելու։ Եկեք մի հատ դիտարկենք, դուք ասում եք, բոլորը իրենց հաշվարկները անում են, ելնելով նրանց, որ Ռուսաստանը կթուլանա։ Դուք կարող եք տեսնել որևիցե ուժ Ռուսաստանում, որը կկանխի այդ թուլացումը Ռուսաստանին։ Չի կարող կանխել։ Կօգնի Ռուսաստանին ոտքի կանգնել։ Ուրեմն Ռուսաստանին ոտքի կանգնելու համար որքան էլ տարօրինակ հնչի, պետք է արմունքի հետ թեկուս մասամբ նորմալացնել հարաբերությունները, որտեղ առանց տեխնոլոգիական հոսքի, կապիտալի հոսքի, ռեսուրսների վաճառքի արևմուտք Ռուսաստանին դա կլինի դժվար անել, հիշենք սովետական միության վերջի 10 տարին։ Վերջի չէ, մոտավորապես 75-85 թվականը, երբ տեխնոլոգիական խնդիրները, հետամնացությունը սովետական միության անընդհատ եւ շատ արագ ավելանում էր, նավթի գինը արհեստական, այն ինչ որ հիմա այսօր պաշտոնապես է արվել, չէ՞, ոչ թե ՕՊԵԿ-ի որոշմամբ, այլ սանկցիոն բանկա, որ չբարձ $60-ից ավել չպետք է լինի։ Գինի չեսմեն նավթի, այսինքն եկամուտները երկրի սահմանափակվում են, եւ այլևալ մշակութային քաղաքական տնտեսական սահմանափակում։ Նա Թուրքիայի միջոցով է փորձում փոխլրացնել այդ խնդիրը, լուծել։ Սա երկու կա տարբերակ։ Առաջի տարբերակը այն, ինչ որ մտածել են Պուտինը, Պատրուշևը եւ այլն եւ այլն։ Տարբերակ համար 1. Իրենք Ուկրաինայում վեցման ինչ որ բան, ինչ որ մի բան կարողանում են պահել։ Իհարկե որքան շատ ավել այնքան լավ, բայց ինչ որ բան պարտադիր պետք է լինի, ցանկալի ղրիմը պարտադիր։ Հայտարարում է, որ ռուսները հաղթեցին եւ ռոպագանդիստական ամբողջ մեքենան, եւ ես համոզված եմ, որ այստեղ կլինեն մտապակասներ, որ կասեն, տեսեք, բաս մեկ ռուսները չեն հաղթել, ուրեմն մոտավորապես 200,000 զոհվածի եւ հաշմանդամի գնով իրենք կպահեն իրենց այն, ինչ որ 22 թվականին արդեն իրենցն էր։ Իրենք կպահեն, իրենք փակեն սահմանները, սահմանները արդեն արմքի կողմից փակեն, եւ արևմուտքը պետք է վերակազմի Ուկրաինան, բնականաբար իրեն պետք է երաշխիք նշանակ մեծ սահմանները փակվելու են, սահմանները փակվելու են Վրաստանով, Ռուսաստանի համար։ Երկաթի վարագուրը ի՞նչ է։ Այո, երկաթի վարագուր, իրենք դա հաշվարկել են եւ իրենք նրան պատրաստ են գնալ։ Իրենք պետք է կարողանան այն երկրները, որոնք իրենց հասանելի են, մտցնել մութենական պայմանագիր։ Երբ որ խոսք է գնում, որ մեզ ուզում են ստիպել մտնել մութենական պայմանագիր, դա խոսքը չի գնում, որ ռուս-ուկրաինական պատերազմի կեսին հանգարց ինչ որ հոգեկան հիվանդ հայտարարել Հայաստանում, որ ուզում է միանալ։ Ոչ, դու պետք է պատրաստ լինես այդ մութենական պայմանագիրը կնքել պատերազմից հետո, դրա համար դու պետք է լինես թույլ, դու պետք է լինես բոլոր հարևանների հետ խնդիրներ ունենաս ծանրագույն, կյանքի
մահվան եզրին պետք է լինի։ Այլ ընտրանք չունենալով։ Այո։ Ադրբեջանի համար եւ Հայաստանի համար դա Ղարաբաղյան խնդիրը պետք է լինի։ Ղարաբաղյան մեխը դա մեզ երկուսից միասին շղթայել Ռուսաստանին, որպեսի այս Վրաստանը կորած է իրենց համար։ Իրանք ինչ որ փորձեր ուզում են անել շատ թույլ, բայց դա կանխվելու է ամերիկյան ինտերվենցիայով, ընդհուպ մինչև ամերիկյան ինտերվենցիայով կանխվելու է։ Ուրեմն ինչ կուզեին անել։ Կենտրոնական Ասիայում ինչ որ մաս ռուս-ղազախական կոնֆլիկտը անխուսափելի է, որտեղ Ղազախստանը չի ուզելու, իրենք ասել են, եթե դուք ամբողջությամբ չգաք, այս ռուսական մասը կվեցնենք եւ այլն եւ այլն։ Հիմա նայեք, այդ պարագայում Թուրքիայի հետ հարաբերությունները եւ այդ կարիդոր կոչված այդ ամեն ինչը առաջնային նշանակությունն են, որտեղ դա դառնում է իրենց, ինչպես բլոկադայի Լենինգրադի ժամանակ, կյանքի ճանապարհը։ Իրենք Թուրքիայի միջոցով, բայց ինչ են խաբեր ստեղծում, գազային, ապրանքային, չգիտեմ, հումքային խաբեր ստեղծում։ Իրենք Թուրքիայի միջով պետք է կարողանան իհարկե շատ ավելի քիչ քանակությամբ աշխարհին վաճառել գազ, նավթ, հումք, ինչ որ կարողանա։ Էլ ինչ զենք ունեն, որ կարող են հայերի վրա գործադրել։ Տեսեք, ես մենք հիմա էկոլոգների մասին ենք խոսում, ես արդեն զգում եմ, որ այդ փախստականները կարող է զենքի տեսք ստանալ։ Նայեք, Ռուսաստանը ձեռնտու չի, որ 120,000 հոգի հանկարծ գա այստեղ, իրենք այնտեղ մնում են, ինչ անեն։ Իրենք մանդատ են չէ աշխարհի ուզում խաղապահ ֆունկցիայի համար։ Բոլորին ասում են, մեզ մանդատ տվեք, չէ՞։ Հիմա մանդատը կա, երբ որ կա մարդը տարածքի համար, ոչ ոք խաղապահ մանդատ երբեք ոչ ոք ինձ չի տվել եւ չի տալու։ Տարածքը այլ խնդիր է, տարածքը կարող է համարվել ապօրինի զավթված եւ սպասում են միջով հանգամանքներ լինեն։ Չէ, դա ընդհանրապես ասում է Լեռնային Ղարաբաղի տնտեսական ռեգիոնն է ասում, չի ասում Ադրբեջանը, այսինքն դա տարածքի հարցը չկա արդեն։ Ըստ Ադրբեջանի ասելիքը գնահատվել դա որպես էթնիկ զտում օրինակի համար եւ Ադրբեջանին սանկցիաներ լինի, դատեն 10-ամյակներով եւ այլն։ Բայց ռուսը դեռ մնալ ինչ խաղության մասին, այսինքն ռուսներին պետք է որտեղ հայեր լինեն, այս քանակով կամ քիչ կամ շատ, բայց լինեն հայեր։ Սա շատ հետաքրքիր պահ է։ Եվ Ադրբեջանը մի քիչ անգամ չթվա, որ փորձում են փաստաբանություն անել ադրբեջանական էլիտայի տեսակետից, իրենց պայքարը Ղարաբաղում կրում է ոչ միայն հակահայկական բնույթ, մարդակերական բնույթ, իրենք դրա հետ խնդիր չունեն, որտեղ եւ մոլեգին հայատիացներ են եւ մարդակեր են եւ մարդկային կյանքը իրենց համար արժեք չունի, իրենք պայքարում են Ադրբեջանի անկախության համար, իրենք պայքարում են Ադրբեջանի պետությունը որպեսի շարունակի իր գոյությունը։ Բայց ռուսի դեմ թե Անկարայի, Անկարայում արդեն դե իրենք դա դիտարկում են որպես հակադրում։ Մեկ պետություն, երկու պետություն, ինչ-որ տեսակ հատ։ Դա հաջորդ փուլն է, ինչ-որ ասեմ, որ այդ լարումներն էլ լինելու։ Թուրք-ադրբեջանական լարումը դա մի սուք։ Իրենց տեսակետից, եթե Ղարաբաղյան հարցը լուծում է էթնիկ զտումով, թեկուզ սանկցիաներ են եւ այլն, ապա մութենական պետության միանալու որևէ քնդիր Ադրբեջանը չի ունենա։ Այսինքն իրենց տեսակետից իրենք պաշտպանում են իրենց երկրի ինքնիշխանությունը ռուսից, այսինքն ռուսի հետ հարաբերությունները եւ իբր դաշնակցային են, բայց այն փայլուն հերանեկարը, որ Պուտինը, Պատրուշևը եւ նմանները նկարել են նաեւ Ադրբեջանի համար, իրենց էլ չի ոգևորում։ Որպեսի հասկանալի լինի այդ պահը, երևի թե նորից հետ գնանք, թե ինչպես է ստեղծվել Ադրբեջանը եւ որպես ինչ է ստեղծվել, չէ՞, որ հիշում ենք Թուրքիան ասեց, ես կարմիր կդառնամ, դու ինձ օգնի Ռուսաստան, բայց որպես կարմիր իրենք Ադրբեջան ստեղծեցին, Թուրքիան ոնց որ մի շրջան ստեղծեց Իրանից, իր շրջանը, բայց անունը դրեց Ադրբեջան եւ նվիրեց Սովետմիությանը, որպես ինքը ամբողջությամբ չդարձավ կարմիր, ինքը Ադրբեջան ստեղծեց եւ տվեց որպես կարմիր, եւ կարող է այս բանը, սխեման նորից հիմա պատտվի եւ Ադրբեջանի գլխին կախված լինի, դա հետաքրքիր է։ Իրենք մի ելք ունեն դրանից դուրս գալու, ոչ թե այն, ինչ որ իրենք պլանավորում են, գենոցիդ, էթնիկ զտում եւ այլն, որովհետեւ նայեք, նույնիսկ եթե այնտեղ հայեր չլինեն, բայց գենոցիդի փաստարկը կախված լինի մեղադրանքը Ադրբեջանի վրա, իրենք երևի ստիպված պետք է մյութենական պետություն, որովհետեւ ինչ է նշանակում մյութենական պետություն, դա պետություն է, որը չի ընդունում միջազգային դատարան, գուցե ՄԱԿ-ի անդամ էլ արդեն չի լինի,
ոչ մի միջազգային կանոններ չի ընդունում։ Այսքան Ալիևը խորացավ։ Հիմա գանք այն հարցին։ Ալիևը այսքան խորացավ։ Ինչ հաշվարկ ունի Ալիևը դեպի ուր է խորանում, չէ՞։ Իր մոտել է պատային իրավիճակ ստեղծվում։ Ախր Ալիևի առաջնային բանը ինքին չէ, պետական ազգային լուրջ գործի չէ, խոշոր գործի չէ, ինքը իսկապես հերոս է, որը մտածում է ոչ թե իր եւ իր ընտանիքի մասին, այլ ադրբեջանցի ժողովրդի։ Իր իշխանությունը, իր կլանի իշխանությունը եւ նաֆտային այսպես հորի բանալին իր ձեռքում պահել է, ոչ մի այլ բան, ավել ես չեմ ասում, այլ բաներ են հետաքրքրում, քան դա իրեն չի հետաքրքրել երբեք եւ չի հետաքրքրելու, դա մարդկային բացարձակապես այլ տիպ է։ Եվ այդ վաբան գնալը, որ եթե մեկը էս ամեն ինչ կորցնելու է, եթե իմ բարեկամական Բրիտանիան BBC-ով օր ու գիշեր լվանում են իմ սպիտակ եղենը եւ իմ գլուխը եւ ցույց են տալիս, որ ես կաշառակեր եմ, կաշառակ տվող եմ, մարդու իրավունքների խախտող եմ, մարդասպան եմ, ես եմ, այն եմ, նշանակում է կա որոշակի էլիտայի միջազգային երկրների միջով որոշում, որ Ադրբեջան ահելի կմնա, բայց Ալիև չի լինի այդ Ադրբեջանում, իսկ իրեն պետք չի Ադրբեջան առանց Ալիևի։ Սա նույն Պուտինն է Ադրբեջանի համար, ինքը տանում է Ադրբեջանը իրականում դեպի հատակ, ինչպես Պուտինը Ռուսաստանը իր հետ տանում է դեպի հատակ, որտեվ երկուսն էլ իրականում ազգային գործիչներ չեն։ Հիմա տեսնենք Էրդողանը, մոռացել ենք, այսինքն չենք մոռացել, եկավ Էրդողանի պահը։ Հիմա դիտարկենք Էրդողանը, այդ ամենը տեսնում է, Էրդողանը մայիսից սկսած, կարծեմ մայիսին է իր ընտրությունները, եկ տեսնենք, դուք ասում եք Ալիև, Ալիև Ադրբեջան աշխարհի աչքերում, եկեք տեսնենք Էրդողանը ինչ դեր է վերապահել Ալիևին և ինչ հաշվարկներ ունի նույն Հայաստանի հետ կապված։ Էրդողանը Հայաստանը պատկերացնում է թույլ, ռազմաքաղաքական որևէ նշանակություն չունեցող, ինքնակառավարվող տարածք, որը ՄԱԿ-ի անդամ է, դրոշ ունի եւ այլն, իրենք Արարատյան Հանրապետության հետ համակերպվել են դեռ Քեմալից սկսած, հա, որ ավելի լավ է խնայ 2 միլիոն, 3 միլիոն հային իմ մոտ պայելու կամ ոչնչացնելու թեման մեջ մտնելու, ավելի լավ է թող ունենան ինչ որ մի փոքր տարածքի վրա ապրեն, խնդիր չի, 29,000 է, ինչ կան է, դեկոզետ կա, երկիր է, որը պետք է անհամեմատ մի քանի կարգ ավելի թույլ լինի, կան Թուրքիա-Ադրբեջան տանդեմը բնականաբար, և լինի այդ տանդեմից մշտական կախվածության մեջ, սա լավագույն տարբերակն է։ Շատ դուք ճիշտ նշեցիք, վատագույն տարբերակը, եթե դա չի կարող ամդա կազմակերպել, արևմուտքը թույլ չի տալիս, հայ ժողովրդի մոտ կա դիմադրություն, ապա նվիրել սկուտեղի վրա և Ադրբեջանը և Հայաստանը ռուսներին։ Սովետական ժամանակները, ես համոզված եմ, հիմա թուրքերը հիշում են նոստալգիա, որովհետև իրականում չնայած ՆԱՏՕ-ի անդամ էին բան, բայց նորմալ ապրում էին, նորմալ հարաբերվում էին սովետականության հետ, հայկական հարց չկար, մեն հայ այսպես ազատամարտիկները ինչ-որ ակցիաներ էին անում եւ այլն, բայց պետությունը ինձ դեմ չկար, միլիոնավոր չէին այդ մարդիկ, ամենայն դեպս հարցը լուծված է, ռուսները այդ մի փաթեթի մեջ Ադրբեջան Հայաստան փակում են այդ պահածոն, բանով մինչև Ռուսաստանը լավը չի, իր համար այդ երկու տարբերակն էլ ընդունելի են, բայց այստեղ էլ մի խնդիր կա, Էրդողանը ես հակված եմ, որ ինքը շատ ավելի պետական մտածողությամբ մարդ է, քան Ալիևը կամ Պուտինը եւ այլն, բայց իր կոնֆլիկտը բանակի հետ, ներքին պետության հետ, Թուրքիայի քեմալականների հետ այնքան խորն է, այնքան շատ կարմիր գծեր ու սահմաններ է անցել Էրդողանը, որ նմանատիպ գործիչների համար իշխանություն կորցնելը, ամեն ինչ կորցնելուն հավասարազոր է, կյանքը անգամ կորցնելուն, իհարկե, դե կներեք, հարյուրավոր մարդիկ են զոհվել, ՄԱՊԱ-ջի են թարգվել, օրինակ ամբոխի կողմից կտոր-կտոր են արվել եւ այլն, եւ ես քրդերի մասին չեմ խոսում, նույնիսկ դա հաշվարկի ենթակա չի, այսինքն, եւ դանք շատերը զինվորականներ են, զինվորականը այլ մտածելակերպ ունի, ուժի կիրառմանը, եւ ինքը հասկանում է, հազարավոր մարդիկ Թուրքիայում այդ խայտառակ հոտվածներով վիրավորանքի նստած են, հազարավոր լրագրողներ, փաստաբաններ, չգիտեմ ինչ, որ այդ ամեն ինչը պետք է պատասխան տալ, չէ՞։ Սա ներքին խնդիրն է, եկեք հիմա տեսնենք
NATO-ի հետ ինչ խնդիրներ. Էրդողանի երկու կողմը, ներսը եւ դուրսը նաեւ։ Ինքը NATO-ն դիսիդենտ է, Հունգարիան եւ Թուրքիան, դա հստակ երևում է Ֆինլանդիայի եւ Շվեդիայի դեպքում։ Ինքը դիսիդենտ է NATO-ի, բայց NATO-ի անդամ է։ Այս հենց հիմա բաներ են անցկացնում։ Կարսում։ Զորավարժություն են հենց հիմա այս պայն։ Ինքը կարծես թե NATO-ի անդամ է, NATO-ի ճարտարապետության մեջ որոշակի դեր կատարում է, մեկը կարող է ասել, որ չի կատարում։ Բայց իրենք հասկանում են, որ իրենք անդառնալի օրեն, նույնիսկ ընդդիմությունն է հասկանում, որ այն կարմիր գծերը, որ անցել է Էրդողանը, շատ անգամ անդառնալի են, ինք երբեք Թուրքիան ձեռք չի բերի այն դերը, որը կատարել է մինչ Էրդողանը, որտեղ դրանից առաջ Թուրքիան, կներեք, դա հակասովետական միություն էր, իսկ Էրդողանը դարձավ Ռուսաստանի դաշնակից, այսինքն ինչ կարիք կա այդպեսի բուֆերային պետություն ունենալ, որը քո թշնամու այդ լավ հարաբերություններում։ Անկամ եթե Էրդողանը ասի չէ, Ռուսաստանն է հայտարարում ի լուր աշխարհի, որ Թուրքիան իր առաջին հենարանն է։ Չի ասում, կա Էրդողանի բառացի խոսքերը ես ասեմ, որի տարբերություն այլ երկրների, մենք ոչ միայն չփչացրինք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, այլ պահեցինք նույն մակարդակի վրա։ Չէ, բայց երեկ էլ հերախոսային զրույց են ունեցել, ասել են շարունակում ենք եւ խորացնում ենք մեր հարաբերությունները։ Իհարկե։ Այսինքն այն, որ Հունաստանը գերզինվում է այսօր, այն, որ բազմաթիվ զինատեսակներ եւ այլն տեղափոխվեցին Հունաստան, ահռելի այսօր աշխատանք է տարում Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների կողմից Եգիպտոսը զինելու ի հակադրություն Թուրքիայի, այդ ամենը հենց այնպես չէ, այսինքն այն վստահության աստիճանը, որ կար Թուրքիան ուներ, այլ խնդիր է, որ գա անդիմությունը իշխանության, իրենք փորձելու են գոնե մի քիչ հետ գնալ, ասելու են կներեք, Էրդողանն էր, իսլամիստ էր, խելագար էր, էս երեն էր, կներեք։ Բարի, ես այդ մեջբերումը բերեմ այդ խոսակցությունից, երկու Պուտին ու Էրդողանը հերախոսային զրույցներ ունեցել, հաստատել են երկկողմ հարաբերությունների համալիր զարգացման մտադրություն, այսինքն իլուր աշխարհի նրանք ասում են, որ միասին են։ Դե դուք պատկերացրեք Մակրոնին, Բայդենին, նույնիսկ Մեծ Բրիտանիային, որը բավական Թուրքան, իրենք ինչպես են դրան վերաբերվում։ Դրա համար հարցը Թուրքիան եւ Ադրբեջանը չէ, դրանք մնալու են արևմուտքում որոշակի ուժերի, որոշակի երկրների դաշնակից։ Հարցը այն է, որ Էրդողանը որպես գործառույթ, Ալիևը առավել եւս որպես գործառույթ, արևմուտքին արդեն պետք չէ։ Եվ վերջին վերադառնանք այդ Էրդողանի մտադրությունները, թե ինչպիսին են ատեսնում, դուք որ ասում եք, նա տեսնում է երկրորդ տարբերակը, որ նա կարող է Հայաստանը այնքան թուլացնել, որ շատ ներողություն նվիրել Ռուսաստանին այդ։ Երեք այդպես էլ ասում են, ես պատմաբանները ասում են, որ դա Լենին Աթաթյուրք համագործակցությունը փայլուն էր, չէ՞, մենք հայրս ասում ենք, վայ, Աթաթյուրքը խաբել, ասում են, մենք ջարջախեցինք ագրեսիվ հայկական պետությունը, սկուտեղի վրա հնարավորություն տվեցինք, որ ռուսները կան վերցնեն։ Հիմա այդ ամենը, որ մենք նկարագրեցինք Էրդողանի, ուրեմն դիրքը, կարգավիճակը, այդ ՆԱՏՕ-ի, այդ Շոտանի, Շվեդիայի հետ կապված, տեսնենք արևմուտքը տենց հալածյուղի տեղ թույլ կտա, որ Թուրքիան այդ սկուտեղի թեման Թուրքիան չպետք է զարգացնի, չպետք է լինի հակադիր ուշ արևմուտքի։ Իրենց միած Իրանը լրիվ հերիք։ Իրենց Իրանի կողքը ընդհակառակը պետք է հավատարին դաշնակից։ Բայց ի՞նչ պետք է անեն, որ չլինի հակադիր։ Ի՞նչ պետք է լինի մայիսի ընտրություններին, արևմուտքը կանի։ Որն է տարբերությունը Թուրքիայի, Ռուսաստանից եւ Ադրբեջանից։ Այն էլեկտորալ դեմոկրատիա է բոլոր դեպքերում։ Նույնիսկ արդեն կան այսպիսի կարծիքներ ընդդիմադիրների մոտ, թուրք արևմտյան դիտորդների մոտ, որ Էրդողանը ընդհուպ միջև կարող է ընտրել կեղծիկի գնալ, որովհետև գինը շատ մեծ է եւ մոտ են ռեյտինգները ընդդիմության եւ իշխանության, շատ մոտ են։ Բայց նախ Թուրքիան են երկիրը չի, որպեսզի դա կուլ տաս, եւ շատ հետաքրքիր Ստամբուլի դեպքը, երբ նա իրենք հայտարարեցին, որ պարտվել է ընդդիմությունը, ընդդիմությունը պահանջեց նորից ընտրություններ անցկացնել եւ ելի հաղթեց։ Այսինքն Թուրքիան ինչ ուզում է լինի, տասնամյակների ճանապարհ է անցել եւ ինստիտուցիոնալ առումով էլեկտորալ դեմոկրատիա է, ոչ լիբերալ, ոչ ազատ երկիր է, բայց էլեկտորալ ընտրական դեմոկրատիա է եւ նշանակում է արևմուտքի համար լավագույն, ամենա ոչ ցավոտ ձևը ամեն կերպ խրախուսել անդիմությանը, որը միավորվում է եւ հայտարարել է, որ մի թեկնածու է լինել, որպեսզի
չջելատվեն ուժերը։ Այնտեղ շատ տարբեր ուժեր են, ուրեմն քեմալական, ձախ քեմալականներ, աչ նացիոնալիստ քեմալականներ, չափավոր իսլամականներ, գյուլենականներ նույնպես, այսպես, այսինքն բոլորը ընդդեմ Էրդողանի եւ Գորժ Գայլերի պանդեմիան։ Եվ իրենք փորձելու են ստիպել Էրդողանին հեռանալ օրինական ճանապարհով։ Եթե իրենց մոտ դա ստացած, ինչալես դա նաև լինելու է արտաքին քաղաքականություն կան պարտություններ ստեղծելով Էրդողանի համար ընտրություններից առաջ, երկու ամիս առաջ, կամ շաբաթներ առաջ, կամ օրեր առաջ։ Այդպեսի դեպքեր եղել են եւ նույնիսկ 2-3 օր առաջ է ինչ-որ մի բան որոշել ընտրությունների արդյունք։ Պարտվում է Էրդողանը արմատի տեսակետից, հեռանում է նոր կառավարությունը, արդեն հայտարարել են բոլորը, այդ բոլորը ընդվարկեցի, այլ քրդերն էլ, որոնք չեն մտնում այդ կոալիցիայի մեջ, բայց փաստորեն պարզե, որ կաջակցեն։ Բոլորը ասում են, որ արմատի հետ պետք է բանակցել, երկխոսել, վերականգնել կապեր, սիրական հարցը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով, վերջնանք, ես ինչ ենք անում, Ալիևը դիկտատոր է, ինչու մենք պիտի դիկտատորին պաշտպանենք ընդդեմ Հայաստանի եւ այլն, այդ խոսակցությունները կան ամենուր։ Եվ պարզ է, որ արմատի հետ Թուրքիայի հետ երկխոսության նոր դարաշրջան է բացվելու, ինչպես ասենք, վերադարձ իր շրջանը սյուր, չնայած նորից պետք է անդադար շեշտել, նախորդը չի լինելու, նախկինը էլ չի լինելու երբեք, որտեղ Թուրքիան իր գեոպոլիտիկ պահվածքը այսպես նվազեցրեց վստահությունը իր հանդեպ արևմուտքի կողմից։ Ես շատ շնորհակալ եմ այսօրվա վերլուծության համար եւ պարզաբանումների համար, կապրենք կտեսնենք, ինչպես ասում են։ Շնորհակալություն եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ եւ մեզ լսողներ, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ վերլուծաբան Արմեն Հովանեսյանը, զրուցավար Մերգարյան Առաքելյանը, բարին ձեզ։